Ողջ ու ես քաղաքագետ Գևորգ Մելիքյանն եմ, սկսում ենք պարադիգմա, այսօրվա իմ զրուցակիցն է միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ Արմեն Վարդանյան, Արմեն ողջույն։ Բարև ձեզ։ Մենք այսօր կփորձենք հանրադառնալ Հայաստանի ատակին քաղաքական կողմնորոշումներին եւ անշեշտադրումներին, որոնք փորձում են նոր կառավարություն անել։ Այդ համատեքստում ուզում եմ նայենք դիտարկենք այս վերջին գաղտնալսումը, որը որ տեղի ունեցավ եւ որը բոլորի համար, շատերի համար համենայն դեպս մտահոգելու առիթ տվեց, պետք է ասել, որ միգուցե քիչ ուշադրություն դարձվեց դրանից առաջ եղած տարբեր մոտավորապես նման խնդրին, որին անգամ զավեշտով վերաբերվեցին Հայաստանում, սկսեցին կատակել եւ այլ, խոսքը այն մասին է, որ նորընտիր վարչապետ Փաշինյանի անունից եղան ռուս պրանկերներ, որոնք որ զանգահարեցին բարձրաստիճան եվրոպական պաշտոնյաների։ Խոսքը մասնավորապես Բրիտանիայի արտգործնախարար Բորիս Ջոնսոնի մասին է, երկրորդը ԵԱԿ գլխավոր քարտուղար Թոմաս Գրեմինգերը, եվրոպական հանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը եւ եվրոպական դիվանագիտության ղեկավար Մոգերինին։ Այդ 4 մարդկանց այս նույն ռուս պրանկերները զանգահարել են եւ Հայաստանի անունից, մասնապես վարչապետ Փաշինյանի անունից տարբեր հարցեր են ուղղում, փորձում են ինչ-որ բաներ ճշտել եւ այլն եւ այլն, արդյունքում Հայաստանից որևէ արձագանք չեղավ, ընդ որում սա իրականում միջամտություն է Հայաստանի որոշակիորեն դիվանագիտական հարցերին, այսինքն Հայաստանը պետք է որոշակի ձեւ արձագանքել դրան եւ փորձել ընթացք տալ, միգուցե այդ ընթացքը եղել է, միգուցե չի եղել, բայց համենայն դեպս 4 անգամ դա եղավ եւ որևէ մեկը գլոբալ առումով պաշտոնապես գոնե որևէ հայտարարություն չարեց։ Հակառակը ավելի շատ դա համարում են կատակ, զվարճանք, նորային վերացում։ Այո, նայում են թե ինչ է դա ասել, այնտեղ խորոված են հրավիրում Երևան, Բորիս Ջոնսոնին մեկ այլ բան են ասում եւ այլ։ Արդյոք այս բաները կապված են մեկը մյուսի հետ, նախ սկսենք դրանից։ Իմ կարծիքով կապված են եւ վերջին այս ձայնագրությունների տեղադրումը համացանցում կարծես գալիս է վկայելու այն մասին, որ դա ռուսական հատուկ ծառայությունների ձեռքի գործն է, այդպիսի հզոր տեխնոլոգիաներ կարող են ունենալ միայն աշխարհի խոշորագույն գերտերությունների հատուկ ծառայությունները, իսկ ռուսական հատուկ ծառայությունները աշխարհում լավագույններից են եւ կարծես թե նրանք ժամանակ առ ժամանակ այդպիսի օպերացիաներ կարողանում են հաջողությամբ իրականացնել։ Ցավալիորեն այդ ձեր ասած դեպքերը Հայաստանում լուրջ հետաքննության առարկա չեղավ եւ իրոք շարունակում էին հումորի վերածել, միջդեռ պետք էր այս հարցով Հայաստանի հատուկ ծառայությունները սկսեին ռուսական հատուկ ծառայությունների հետ քննարկումներ եւ փորձեին բարձրան ինչպես է ստացվել, որ ռուս պրանկերները Հայաստանի վարչապետի անունից զանգարել են եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաներին եւ ըստ երևույթին այդ դրանք սովորական զանգեր չէին, հետախուզական զանգեր էին, իբր կատակի էին վերածում, բայց այնտեղ շատ լուրջ բաներ էին փորձում կորզել եվրոպացի պաշտոնյաներից, հարցնում էին օրինակ ինչպես արեցիք հեղափոխությունը Հայաստանում եւ այլն եւ այլն, այսինքն Ռուսաստանում ի սկզբանե կար կասկածներ, որ սա այս թավշյա հեղափոխությունը արևմտյան հատուկ ծառայությունների կամ արևմուտքի ձեռքի գործն է եւ իրենք ամեն կերպ փորձում էին դա հասկանալ։ Նաեւ այս վերջի գաղտնալսված զայնագրության մեջ կարծես թե Վանեցյանը հաստատում է այդ պիտքը, Հայաստանի ազգային անվտանգության ծառայության պետը հայտարարում է, որ մի կերպ ենք ռուսների հետ բարիշել եւ բայց ինչ հարցով այնտեղ չի նշվում։ Դրանից հետո տեղի ունեցած մամուլի ասելուսում ինքը պարզաբանեց, ասացի, որ գաղտնիք չէ, որ Ռուսաստանում մտահոգություններ կային հայկական Հայաստանի թավշյա հեղափոխության հետ կապված եւ մենք բացատրել ենք, որ սա արևմուտքի ձեռքի գործը չէ։ Մեկը մեկի հետ միանշանակ կապ ունեն եւ ցավալիորեն մեր իշխանությունները այդ ռուս պրանկերների զանգերը լուրջ հետաքննության առարկա չդարձրեց։ Իհարկե այս վերջին գաղտնալսումը մինչև հետաքննություն չպարզի, թե իրական ով է կանգնած հետո, դժվար է ասել, դրանք միայն ենթադրություններ են, թե ռուսներն են, ամերիկացիներն են, թե ովքեր են։ Համենայնպես դեպքը ինքնենով մտահոգիչ է շատ։ Իհարկե շատերը կենտրոնանում են բնականաբար բովանդակության վրա, որտեղ ներքաղաքական զարգացումների հետ ուղղակիորեն առնչություն ունի եւ կապված է Խաչատուրովի եւ այլոց ձերբակալությունների բաց թողնելու եւ այլ հարցերի հետ, որը նաեւ քննարկվեց ազգային ժողովում այդ հարցը ուղղակիորեն։ Բայց իհարկե, քանի որ այսօր ես ուզում եմ կենտրոնանալ արտաքին վեկտորների վրա, դրա համար
ես այս ուղությունը փորձում եմ ձեզ հետ քննարկել, բովանդակությունը եւ ներքաղաքական այդ վայրի վերումները մի փոքր այլ կողմ դնա։ Իսկապես դեպքը մտահոգի չէ եւ պետք է որ այդ առումով լուրջ հետևություններ անեն համապատասխան մարմինները։ Փորձենք հասկանալ Արմեն ձեզ հետ արտաքին քաղաքական վեկտորները։ Եղան լավ հանդիպումներ, Գերմանիայի կանցլերը Հայաստան ժամանեց, դրանից առաջ Իտալիայի նախագահն էր ժամանել, դրանից հետո Վրաստանի վարչապետը շուտով կլինի հանդիպում Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ եւ այլն։ Այսինքն բոլորը լավ են, Պուտինը հրավիրվեց Հայաստան եւ հաստատվել է նրա ժամանումը։ Հետաքրքիր է, որ Իրանի հետ կապված որևէ բան չենք տեսնում, ի՞նչն է պատճառը։ Ես իշքան որ որքան որ տեղյակ եմ, փորձում են Հայաստանի իշխանությունները կազմակերպել վարչապետ Փաշինյանի այցը Իրան, առայժմ դեռևս որոշակիություն չկա, բայց ինչ որ աշխատանքներ կատարվում են եւ ես կարծում եմ կլինի մոտ ժամանակներս, պետք է ասեմ, որ նույն կերպ նաեւ Իրանում մտավախություններ կային Հայաստանում տեղնուցած Թավշյա հեղափոխության հետ կապված, որովհետեւ տեսեք վարչապետ Փաշինյանը պաշտոնում, իր պաշտոնում մայիսի 8-ին ընտրվեց ազգային ժողովում եւ դրանից հետո բազմաթիվ շնորհավորանքներ եղավ եւ միայն մայիսի 18-ին, 10 օր հետո Իրանի նախագահ Հասան Ռոհանին շնորհավորեց վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ նայելով, հետեւելով այդ ժամանակվա իրանական մամուլի արձագանքներին, ասեմ, որ այնտեղ էլ լուրջ մտահոգություններ կային, որ այս Թավշյա հեղափոխությունը արևմուտքի ձեռքի գործն է եւ որոշակի կասկածներով էին վերաբերվում։ Բարեբախտաբար այդ հեղափոխությունից հետո Իրանի դեսպանը Հայաստանում բավականին ակտիվ էր, անմիջապես նա սկսեց հանդիպումների շարքը Վարչարության Պաշտոնյանների հետ, նախարարությունների հետ եւ կարծես թե մեր իշխանությունները կարողացան փառատել այն բոլոր մտահոգությունները, որ կային նաև Իրանում, կարողացան։ Ես կարծում եմ, այո, որովհետև որոշ ժամանակ հետո արդեն դեսպան Սաջադին բավականին այսպես ոգևորված ասաց, որ բավականին լավ ծրագրեր ունեն եւ իրենք ցանկանում են ամեն կերպ խորացնել, զարգացնել Հայաստանի իշխանությունների հետ հարաբերությունները։ Կարծում եմ, այո, եւ եթե կարող Հայաստանի իշխանությունները կարողանան այդ կազմակերպել, այդ կատարեն, Նիկոլ Փաշինյան այդ կատարի Թերան, այդ կասկածները այնտեղ վերջնականապես կփառատվեն եւ կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը նաեւ այնտեղ լուրջ մեսիջներ կհղի Իրանի իշխանություններին։ Իհարկե, մի բան է, երբ ուղղակի փառատվում են խոսքի մակարդակում, այլ հարցը այո, երբ որ կան գործնական քայլեր։ Չէ՞ կարծում, որ միայն բավարար չէ փառատել մտավախությունները, այլ անհրաժեշտ են կոնկրետ գործողություններ, մասնավորապես եւ Ռուսաստանի մասով եւ Եվրամիության եւ Եվրամիության արկի մտավախությունը կարծեք թե չուներ այդ առումով Իրանի մասով, այսինքն կոնկրետ գործոն քայլեր այդ պետությունների հետ հարաբերությունները խորացնելու, ավելի ռազմավարական բնույթ տալու։ Հա, Ռուսաստանի հետ մենք ունենք ռազմավարական դաշնակցային հարաբերություններ, բայց Իրանի հետ չունենք, Վրաստանի հետ չունենք։ Եվ ինչպես ինչպես է գնահատում Վրաստանի այցելությունը Վրաստանի վարչապետի, այն որ խոստում եղավ, որ 1 միլիարդի պիտի հասցվի, դուք գիտեք, Վրաստանի հետ մեր ապրանքաշրջանառությունը մոտ 400 միլիոն է, որը շատ-շատ քիչ է։ Նույնիսկ էլի մենք չենք կարող դա համարել լուրջ, երբ որ կա ընդհանրը կողքի երկրի հետ ընդհանրը 400 միլիոն դոլարի ապրանքաշրջանառություն։ Ընդհանրապես, այսինքն ինչպես եք տեսնում Հայաստան ինչպիսի գործունք քայլեր պիտի անի, բացի այդ մտավախություններ, մտահոգություններ փառատելուց։ Ես տեսնում եմ, որ Հայաստանի նոր իշխանությունները բոլոր ուղղություններով քայլեր անում են։ Սկսենք նրանից, որ Նիկոլ Փաշինյանը իր առաջին պաշտոնական այցը կատարեց Վրաստան։ Դա որոշակի մեսեջ էր Վրաստանի նոր իշխանություններին, որ Վրաստանը շարունակելու է Հայաստանի համար լինել գերակա ուղություն, եւ դա բնական է, այդ երկիրը Հայաստանի համար չափազանց մեծ նշանակություն ունի։ Ճիշտ է, մեր հարաբերությունները չեն բնորոշվում որպես ռազմավարական հարաբերություններ, բայց Վրաստանի նշանակությունը Հայաստանի համար դժվար է գերագնահատել։ Որպես միգուցե տարածիկ երկիր, որպես թեկուզ որ դա այսինքն նույնիսկ այդ ընտրություն չկա, եւ որ ընտրություն չկա, դու պարտադրված ես այդ հարաբերություններ ունենալ, բայց այն ինչ որ պարտադրվածից այն կողմ է։ Որոշակի քայլեր իհարկե փորձում են արվել, այն որ ցանկություն կա երկու կողմից ապրանքաշրջանառությունը հասնել 1 միլիարդի, դա վկայում է մասին, որ երկու իշխանությունները լուրջ են մտահոգ, լուրջ են տրամադրված։
Կստացվի թե ոչ, դա մի քիչ դժվար է ասել, բայց ես հույսով եմ, որ կստացվի։ Ռուսաստանում մենք տեսնենք, որ անկախ ամեն ինչից, անկախ նրանից, թե մեր իշխանությունները ինչպիսի մեսիջներ են հղում Ռուսաստանի նոր իշխանություններին, այնտեղ դեռևս շարունակում են մնալ մտահոգություններ, եւ դատելով վերջին իրադարձություններից այն է Սիրիա հայկական ստորաբաժանում ուղարկելու մասին որոշումից, կարելի է կարծել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ամենքեր փորձում է հանգստացնել Ռուսաստանին, փորձում է ծրագրեր, համատեղ ծրագրերով հանդես գալ եւ փարատել այդ երկրում արկա այն կասկածները, որ Հայաստանի նոր իշխանությունները արդյոք ես ճիշտ մեթոդ է ընտրված։ Ես կարծում եմ, որ արդեն բավական է կան այդ պետք է այլևս չշարունակվի այդ ոգով անընդհատ ամենքեր փորձել Ռուսաստանի աշկը մտնել, ռուսներին սիրաշահել։ Մեր իշխանությունները հստակ հայտարարել են, որ Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ ռևերսներ չեն լինելու եւ Հայաստանը շարունակելու է այն քաղաքական գիծը, որը կար նախորդ իշխանությունների օրոք։ Եվ կարծում եմ, իրոք բավական է այդ սիրաշահ ամենքերպ սիրաշահելու քաղաքականությունը, բայց իրականում այդքան է դա սիրաշահման նման, չէ՞։ Տես 3 պաշտպանության նախարար Դավիթ Տոնանը հայտարարեց, որ այդ 100 միլիոն դոլար վարկի գործընթացի մեջ է եւ ոմանք կապում են սա Սիրիայում հայկական ստորաբաժանումների ներկայությամբ, այսինքն քանի եթե Հայաստանը կարծեք ուզում է այդ 100 միլիոնը ունենալ, ապա անում է որոշակի քայլ։ Սա արդեն սիրաշահում չի, սա որոշակի դու ինձ ես քեզ, որը նորմալ է, հասկանալի։ Արդյոք սա ունի անսահման չեն կարող, հա, անսահման հնարավոր չէ ինչ-որ բան տալ, դրա դիմաց ինչ-որ բան վերցնի, ինչ-որ բան տալ։ Արդյոք սա ձեր ասած, այսինքն պետք չի այս մեթոդաբանական փոփոխություն արվի եւ կամ ինչպես դուք եք ասում, այդ սիրաշահումներ ինչպես ավարտել, ինչով այն փոխարինել։ Ես կարծում եմ, այո, պետք է փոխարինվի այդ սիրաշահումների քաղաքականությունը, այլևս եւ այլևս պետք է առաջնորդվեն դու ինձ ես քեզ սկզբունքով, եւ եթե այդ 100 միլիոն դոլարի վարկը դա կապված է Սիրիա հայկական ստորաբաժանման ուղարկման հետ, ապա դա կարելի է որոշակի որոշ չափով ողջունել։ Բայց այսինքն ամեն անգամ, եթե մենք վարկ ենք ուզում կամ զենք, ինչ-որ մի լուրջ պետք է քայլ անենք, որպեսզի մենք դրա դիմաց ստանանք, այսինքն մենք բավական չի ստանալ գումարը, որը տոկոսով կամ ինչ-որ ձեւ պետք է վերադարձվի, նորից արտաքի պարտքն ավելանում դրանով, պետք է նաև ինչ-որ բաներ դրա դիմաց անպայման անել։ Այստեղ այնքան էական չէ գումարը, ինչքան էժան կարողանալ էժան զինատեսակ բերելը։ Օրինակ շատ է խոսվում վերջին ժամանակներս ռուսական Su-30 գործանիշների մասին, եւ կան կարծեք այդպիսի տեղեկություններ, որ Հայաստանը բանակցություններ է վարում Ռուսաստանի հետ այդպիսի էսկադրիլաներ ձեռբերելու համար, եւ մեր պաշտպանության նախարարն էլ Հայաստանի հայտարարեց, որ մենք պետք է ունենանք գործանիշ ավիացիա, իսկ այդ գործանիշների գինը բավականին թանկ է, եւ եթե մենք կարողանանք շուկայականից էժան գներով ձեռբերենք Ռուսաստանից այդ գործանիշները եւ դրա փոխարեն ստորաբաժանում ուղարկել Սիրիա, դա կարելի է լավ գնահատել, միայն այն պարագայում, եթե նախորոք մենք կարողացել ենք գնահատել այն բոլոր ռիսկերը, որը կապված է ԱՄՆ-ի հնարավոր արձագանքի հետ։ Եթե մեր իշխանությունները վստահ են, որ դրա դիմաց կամ դրա փոխարեն մենք չենք ստանալու արևմտյան սանկցիաներ, ապա ինչու՞ չէ կարելի է ուղարկել քաղաքացիական, այսպես մասնագետներ, հումանիտար օգնություն, սակրավորներ, այսինքն լուրջ ռազմական գործողությունների մեջ նրանք չպետք է ներգրավեն, այլ միայն պետք է հումանիտար առաքելությամբ հանդես գան եւ սակրավորները նաեւ ականազերծեն հարեպը եւ դրա դիմաց, այո, եթե կարելի է, պետք է լուրջ զիջումներ ստանալ Ռուսաստանից։ Հայաստանը մոտավորապես մի քանի տարի շարունակ այս հարցը քննարկել է, ուղարկել թե չուղարկել, եւ նախքին հենց իշխանությունները, եւ դուք նշեցիք, որ այժմ քիչ թե շատ շարունակվում է այդ քաղաքականությունը, չեն ուզում ուղարկել Սիրիա տարբեր պատճառներով, այսինքն նրանք որոշակի հաշվար կարել են եւ համարում են, որ ռիսկերն ավելի շատ են։ Այս անգամ մենք ուղարկում ենք Սիրիա եւ 6 տարի չի ուղարկվել, 6 տարի ընդհանրենք անգամ այնտեղի հայերի հետ կապված ռեպատրիացիայի հարցերում այդքան ակտիվություն չի եղել, այս պահին կա այդ ակտիվությունը
եւ դուք ինչ ռիսկեր եք տեսնում այդտեղ։ Կարծեմ, եթե ես չեմ սխալվում, արդեն 2017 թվականին կար այդ որոշումը եւ միայն իշխանապողությունը Հայաստանում հետաձգեց Սիրիա առաքելություն ուղարկելու այդ պայմանավորվածությունը եւ նախկին պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը հայտարարել ժամանակին, որ այո, այդպիսի բանակցություններ կան։ Քանի որ սա մի քիչ փակ թեմա է եւ մենք չգիտենք թե ինչի դիմաց է Հայաստանը այդպիսի առաքելությամբ հանդես գալի կամ ստանում է որևէ բան Ռուսաստանից, դժվար է վերջնական կարծիք հայտնել, արդյոք դա Հայաստանի շահերը շատ բան է ստանում, իսկ ինչ ռիսկեր կան։ Ռիսկերն այն են, որ արևմուտքը կարող է պատժամիջոցներով հանդես գալ կամ Հայաստանին զգուշացներ, բայց Հայաստանը ինչ պիտի անի, օրինակ ո՞ն ենթադրենք, շատ մարդիկ ասում են, որ արևմուտքը չի, որ մեզ պիտի թելադրի, մենք գիտենք ինչ ենք անում, մենք անում ենք մեր հայրենակիցների համար, ովքեր են նրանք արևմուտքը ընդհանուր ցենց բնութագրելով, որ մեզ թելադրեն թե ինչ անենք, ինչ չանենք։ Դե եթե հումանիտար օգնություն ցուցաբերվի Սիրահայ մեր հայրենակիցներին, բնականաբար արևմուտքը Ռուսկա Ասադի մասին է, որին արևմուտքը չի ընդունում։ Դե եթե մենք հումանիտար օգնություն ցուցաբերենք Սիրիայի ժողովրդին կամ մեր Սիրահայ եղբայրներին, ես վստահ եմ արևմուտքի կողմից որևէ բացասական արձագանք չեն, այստեղ մի քիչ խնդրահարույց է սակրավորների ուղարկելը, բայց դա էլ կարելի է արևմուտքին բացատրել եւ օրերս Դավիթ Տոնոյանը պաշտպանության նախարար կարծես թե հայտարարեց, որ իրենք բացատրել են իրենց մեր արևմտյան գործընկերներին, որ այդ ստորաբաժանումը որևէ ռազմական գործողության չի մասնակցելու, դա ռազմական որևէ մարտական որևէ առաքելություն չի կատարել, այլ միայն ականազերծման աշխատանքներ է կատարելու Հալեպի հայկական թագավորությունը, դրանք զինվորականներ են։ Հարցը իհարկե այդտեղ չի, թե նրանք մասնակցելու են թե չէ։ Դա մի քիչ մանիպուլատիվ մտածում է, որ բացատրել, որ չեն մասնակցել, հասկանալ, որ չեն մասնակցել։ Բայց հարցը այն է, որ Հայաստանը, ես բացասելով նկատի ունեմ, որ ես այս կամ այն կողմն եմ փորձում պաշտպանել, փորձում ենք հասկանալ ուղղակի փորձագիտական առումով, ոչ թե ես գտնում եմ ենթադրենք, որ պետք չէր ուղարկել եւ փորձում եմ ապացուցել, որ սխալ էր ուղարկել, փորձում ենք ուղղակի հասկանալ ընդհանրապես իմիջի եւ Հայաստանի կապվածության մասին ավելի շատ դա ասում, որ եթե Հայաստանը աջակցում է Ասադին, աջակցում է եւ նաեւ Ռուսաստանի հետ է դա համատեղ իրականացնում, որտեղ ասա նաեւ հարցը ինչն է, Ռուսաստանի հետ ինչն է, ինչով է սա հայ-ռուսական։ Հայաստանը, եթե դուք ասում եք, այսինքն ինչպես եւ նշված է, օգնում է իր հայրենակիցներին, հայերին, ինչ կապն է այստեղ Ռուսաստանը, թող գնա օգնի, ենթադրենք իր Հայաստանը այնտեղ շատ մեծ գործողություններ է արել, գիտենք մենք հումանիտար օգնություն է տվել, մեր հյուպատոսությունը եւ դեսպանությունը ֆանտաստիկ աշխատանք են այնտեղ կատարել, ինչ կապն է այսօր Ռուսաստանը։ Իհարկե այս նախաձեռնություն ռուսական կողմինն է եւ բնականաբար շատ բաներ չի բացահայտվում եւ մենք էլ փորձագետներս էլ չենք կարող այսպես վերջնական կարծիք հայտնել, քանի որ ինֆորմացիան այդքան էլ շատ չէ, բայց եթե ես ելեմ շեշտում, եթե Հայաստանը դրա դիմաց լուրջ զիջումներ է ստացել Ռուսաստանից մեկ այլ հարցում, ապա ասենք 100 միլիոն դոլարի հարցում, ասենք այդ ռուսական սուերի էժան խմբական այդ ռուսական սուերը էժան գնով ձեռք բերել է, օրինակ որպես կանոն տարեվերջին լինելու է, որպես կանոն գազի հարցում նոր բանակցություն, դաշնակիցները նման զիջումներ չեն անում, որպեսի իրարից ինչ-որ բան կորզեն, եթե դու անում ես նման քայլ, որը մեծ ռիսկեր է պահանակում, դա դիմա դու շատ ավելի մեծ բաներ պիտի ստանայիր, որոնք ավելին են, քան դաշնակցային հարաբերություններ։ Այն ինչ-որ դուք ասում եք 100 միլիոն սույեր, ինքնագին, ինքնարժեք ենթադրենք գազիկին, դրանք բոլորը պիտի արդեն լինեին առանց որևէ քայլանելու, ուղղակի նստած տեղում դրանք պիտի լինեին բանակցային սեղանին դրված, ուղղակի քննարկման թեմա, առանց որևէ լուրջ քայլեր անելու, առանց ինչ-որ քայլեր անելու, որոնք դի մտածես դրանք պետք են անեմ, պետք չեն անեմ, դա կովրա ինչպես կարժանա եւ այլն։ Դուք համարում եք, որ դա այն գինն է, որը պետք է Հայաստանը վճարի։ Կարծես թե վերջին տարիներին Ռուսաստանը բավականին փոխել է իր մոտեցումը նաեւ իր դաշնակիցների նկատմամբ եւ հենց այնպես նա չի պատրաստվում բարեգործությամբ հանդես գալ, եւ մենք տեսնում ենք, որ շատ հարցերում Ռուսաստանը իր դաշնակիցներին այժմ գնով գազ կամ զինատեսակներ մատակարելու դիմաց որոշակի հարցերում բաներ է կորզում։ Սա ռուսական նոր քաղաքականության, նոր իշխանությունների քաղաքականությունը վերջին 10-15 տարիներին։
Այնպես որ եսել եմ ասում, ես դեռ վերջնականապես չեմ կարող ասել, դա լավ գործարք է թե վատ, քանի որ ինֆորմացիան այդքան էլ շատ չէ, բայց տեսականորեն, եթե Հայաստանի իշխանությունները կարողացել են Սիրիա հումանիտար առաքելություն ուղարկելու դիմաց այլ հարցերում Ռուսաստանից լուրջ զիջումներ կորզել եւ չզոհացրել են արևմուտքի կողմից, օրինակ ասենք Ադրբեջանը չվաճառի զենք, այսա կներ Սա էլ է տարբերակ, միգուց է դա առայժմ այնպես։ Չէ, ինչ որ ասում ենք, դրանք բոլորը վիրտուալ բան են, արևմուտքից ինչ որ վերաբերմունք, Ռուսաստանի կողմից ինչ որ որոշակի զիջում, դրանք Տեսեք, հիմա գազի գնի արդյոք նոր բանակցներ են ունեմ։ Տեսականորեն եմ ասում, ես չգիտեմ դրա դիմաց ինչ է ստացել։ Միգուցե Հայաստանը փորձի ավելի էժան գազ ստանալ մեր բնակչության համար, կամ զենքի մատակարարման հարցով, կամ մեկ այլ հարցով։ Ամեն դեպքում քաղաքականությունը պետք է ընդունենք, որ դու ինձ, ես քեզ սկզբունքով գործող մի մեխանիզմ է, եւ նույնիսկ մենք շատ հաճախ տեսնում ենք, որ արևմուտքը ԱՄՆ-ն իր դաշնակիցների հետ հենց այդ սկզբունքով է, այսինքն գումար են ենք տալիս։ Երբ որ դու ինձ ես քեզ սկզբունքը գործում է, մի կողմը, այս պարագան Ռուսաստան ասում է, ես քեզ տասամ այս բաները, դրա դիմաց ես ուզում եմ սա։ Իսկ հիմա ստացվում է, որ մենք ասում ենք, լավ, մենք անում ենք սա, իսկ դրա դիմաց դե կհասկանանք ինչ կարելի է դրա դիմաց վերցնել, այդպես չի, դա չեղավ դու ինձ ես քեզ։ Ես չգիտեմ դրա դիմաց ինչ են Հայաստանի իշխանությունները պահանջել։ Չեմ գուցե ոչ մի բան պետք չի, հարցայինը։ Չէ, պետք է, հենց այնպես չպետք է։ Սիրիայում իսկապես մեր, այսինքն հայրենակիցներին օգնել է պետք, իսկապես օգնել է պետք։ Օգնել պետք է, նախկինում էլ է ուղարկվել օգնություն, բայց նախկինում մենք հումանիտար օգնություն ենք ուղարկել, դեղորայք, սանտամաթերք եւ այլն, որը որ խնդրահարույց չէր։ Այո, ընդ որում ռուսական ինքնաթիռներով, որը ովքեր տրամադրում էին հաճախ նաև իրենց այդ մեծ բեռնատար ինքնաթիռները եւ տեղափոխությունները։ Այո, բայց դա խնդրահարույց չէ, հիմա որոշակիորեն խնդրահարույց է լինելու սակրավորների ուղարկել այնտեղ։ Դրա համար այո, պետք է մենք կարողանանք։ Իրանք իրանք անվանում են ականազերծողներ, ոչ թե սակրավորներ, որովհետեւ ռազմական այդ բառապաշարում այդ երկու տարբերությունը կա, որ սակրավորները զինվորական մարտական գործողությունների ժամանակ են, իսկ ականազերծողները հենց խաղաղ ականազերծողներ են, դրա համար ենք հատուկ շեշտում, որ ականազերծող է, ոչ թե սակրավոր։ Այո, ականազերծող, այդպես կարելի ասել։ Եվ վերջում, արմեք, ուզեմ ընդհանուր հասկանանք, ինչ ոչ թե ինչպես է գնահատում Հայաստանի արտաքին քաղաքականությունը, այլ ինչպես կուզեիք տեսնել արտաքին քաղաքականությունը։ Ես կցանկանայի, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը ավելի նախաձեռնողական լինի, շարունակեինք նոր ծրագրեր առաջարկել արևմուտքին մասնավորապես։ Ցավալիորեն Հայաստան ԱՄՆ հարաբերությունների մակարդակը շարունակում է ցածր մնալ, եւ մենք պետք է փորձենք ԱՄՆ-ի հետ բավականին զարգացնել մեր հարաբերությունները։ Եվրամիության հետ կարծես թե ՍԵՊԱ-ի ստորագրման որոշ չափով բարելավեց հարաբերությունները։ Ինչ որ քայլեր արվել են այդ ուղղությամբ։ Կարծես թե արվում են, ընթացքի մեջ են, դեռ նոր է այդ գործողությունների պլանը գործի մեջ դրվել։ Հունիսի 1-ից պիտի ասեմ։ Հունիսի 1-ից, այո, սկսեմ, բայց որոշակի քայլեր կատարում են։ Ցավալիորեն եմ շեշտում Հայաստանը քաղաքական, քանի որ դեռևս կայում։ Բայց դրանից Եվրամիության ոչ բոլոր երկրներն են դեռևս վավերացրել այդ համաձայնագիրը, դա էլ պետք է հաշվի առնել։ Ամեն դեպքում ընթացքի մեջ է։ Ես կցանկանայի, որ տեղի ունենար վարչապետ Փաշինյանի եւ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամի կամ պետք քարտուղարի միջև հանդիպում։ Իհարկե, վերջին ժամանակները շատ է խոսում, որ Հայաստանի արտգործնախարարությունը այդպիսի քայլեր ձեռնարկում է, որպեսզի սեպտեմբերի վերջին Նյու Յորքում տեղի ունենալիք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում այդ հանդիպումը կազմակերպի։ Եթե կարողանան կազմակերպել այդ հանդիպումը եւ հետագա համագործակցության հիմքերը դնել, դա հիանալի կլինի։ Մի օր մենք կհանդիպենք, այսինքն այս շրջանակում հաղորդման, հասկանալու թե որ երկրի հետ ինչ օրակարգ ունենք, որտեղ շատ կարևոր է, որպեսզի օրակարգով հանդիպումներ լինեն, ծրագրային հանդիպումներ, ինչ ենք ակնկալում հարաբերություններից եւ այլն եւ այլն։ Ցավալիորը մենք տեսնում ենք, որ վերջի տարիներին ԱՄՆ-ից Հայաստանին տրվող ֆինանսական օգնությունը բավականին նվազել է, այն դեպքում, երբ Վրաստանին եւ Ուկրաինային բավականին բարձրացել է։ Այս ուղղությամբ էլ որոշակի քայլեր ունենք անելու, նաեւ ԱՄՆ-ում գործող հայկական լոբիի օգնությամբ։ Այս պահին ես տեսնում եմ, որ Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների վիճակն է շարունակում ցածր մնալ, մակարդակը։ Ի տարբերություն այլ երկրների, որոնց հետ մենք քիչ թե շատ փորձում ենք ունենալ լավ հարաբերություններ, Ռուսաստանի հետ անկախ ունեցած տարաձայնություններից մեր երկկողմ ապրանքաշրջանառության ծավալները
շարունակում են մեծանալ, ինչպես վերջերս Կրեմլում տեղի ունեցած հանդիպան ժամանակ Վլադիմիր Պուտինը նշեց, ընդ որում Հայաստանից արտահանումը ավելացել է 40%-ով Ռուսաստանի, իսկ ներկրումը 22%-ով, այսինքն մենք սկսել ենք ավելի շատ արտահանել, քան ներկրել Ռուսաստանից։ Իրանի հետ կարծում եմ մոտ ժամանակ դրս պետք է ավելի զարգացնենք հարաբերությունները, չնայած պետք է նկատել, որ Իրանում շատ լուրջ խնդիրներ կան եւ Իրանի գխացավանքը, Իրանը այսօր շատ լուրջ մտավախություններ, լուրջ խնդիրներ ունի ամերիկյան պատժամիջոցների համար, եւ Եվրամիությունը բնականաբար, որ Հայաստանի թիվ 1 ֆինանսական օգնություն տրամադրողն է եւ նաեւ այս մշտապես Հայաստանն օգնում է բարեփոխումներ իրականացնել, այս ուղղությամբ պետք է ավելի լուրջ քայլեր ձեռնարկենք այդ հարաբերությունները խորացնելու համար։ Շնորհակալություն Արման, շատ։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ նաև հեռուստադիտողներին, մեզ ակտիվորեն հետևելու համար, առայժմ։